Քվեարկության են դրվում ազգային ժողովի պատգամավորների Իշխան Սաղաթելյանի, Արամ Վարդևանյանի և Աղվան Վարդանյանի կողմից ներկայացված քրեական օրենսգրքում լրացում կատարելու մասին և քրեական դատավարության օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Վարման կարգով Հայկ Կոնջորյան։ Քաղաքացիական պայմանագրի խմբակցությունը դեմ է քվեարկելու այս նախագծին։ Քվեարկություն։ Վարման կարգով Արամ Վարդևանյան։ Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, հիշեցման կարգով այս նախագիծը նրա մասին էր, որ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը կամ դրա մի մասը որևէ մեկի կողմից կասկածի տակ դնելը իր հանրային խոսքով, կարծիքով և նման դիսկուրս առաջացնելը քրեորեն հետապնդելի արարք լիներ։ Բայց բոլոր դեպքերում արձանագրենք, որ քաղաքացիական պայմանագիրը հայտարարեց, որ դեմ է քվեարկելու, և սա ցավալի հերթական հանգամանքներից։ Քվեարկություն։ Կոմ 30 դեմ 63 ձեռնպահ 1 որոշումը չի ընդունվում։